Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ընթացիկ տարվա երկրորդ կեսին Չեխիան ստանձնելու է Եվրոպական Միության խորհրդում նախագահությունը, Հայաստանը ակնկալում է Չեխիայի քաղաքական աջակցությունը վիզաների ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկի հարցում։ Այս մասին նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, Չեխիայի խորհրդարանի սենատի առաջին փոխնախագահ Յերժի Ռուժիչկայի գլխավորած սենատի մեդիայի հարցերով մշտական հանձնաժողովի պատվիրակության հետ հանդիպմանը։ Խորհրդարանի ղեկավարը կարևորել է չեխական կողմի նախագահության շրջանակում արևելյան գործընկերության ծրագրի ակտիվացումը, քանի որ քաղաքական իրողությունների փոփոխության հետևանքով նկատվում է դրա ապաինտեգրում։ Ալեն Սիմոնյանը հավելել է, որ Հայաստան-Եվրոպական միություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը նոր հեռանկարներ է բացում ոչ միայն Եվրոպական միության, այլև անդամ երկրների, մասնավորապես Չեխիայի հետ համագործակցության խորացման համար։ Հանդիպմանը անդրադարձ է եղել 44-օրյա պատերազմին և դրա հետևանքով առաջացած խնդիրներին։ Լրատվամիջոցների խնդիրներով մտահոգ չեխ գործընկերներին Ալեն Սիմոնյանը վստահեցրել է, որ խոսքի և մամուլի ազատությունը մեր երկրի առաջնահերթ ություններից են։ Կողմերը գոհունակություն են հայտնել Հայաստանի և Չեխիայի խորհրդարանների միջև վերջին տարիներին բավականին ակտիվ համագործակցության համար, նշել բարեկամական խմբերի գործունեության կարևորությունը։